շատ մրցաշար այն ապիսակին դարադրամը առաջին մրցումները փոցում են հարմարվել միմյանց գրողում է Alaşkert'e yev vana yev Alaşkert'e kalmasın en tanem Ahtanak çıkar karımeri kartım kareliye giramel dert pas sargat Նոր արտուի պաշտպանը, բայց դա հաջող չէր, եւս մեկ փոխանցում աշտևից, վտանգավոր է եւ գոլ։ Գոլ Մաքսիմ Մայրովիչ։ Բացված է հանդիպման հաշիվը, Մաքսիմ Մայրովիչն է դառնում գոլերինակ, Ժաո Ժորդի Մոնրո Արարատի հիանալի փոխանցումը Խամեսը լավ չաշխատեց այստեղ, հետ մնաց Դանուս Պետարոնը երրորդ փորձից Գնդակ ուղարկեց Տուգանային հրապարակ, ճիշտ փոխանցում։ Ոչ մի խաղից դուրս չկար այստեղ։ Իսկ այնտեղ էլ արդեն Դմիտրի Գուզը Մենսայի ուղությամբ։ Կատարվեց փոխանցում, այն դեպս Արսեն Բեգլարյանը, Դենիս Դեդեչկոն է հարված, բայց ուղիղ Արսեն Արարատը, բայց չստացվեց։ Եվս մեկ փոխանցում դեպի առաջ Դանուս Պետարոնը, եւս մեկ փոխանցում դեպի կենտրոն։ Անաջող խաղաց, վտանգավոր է հարված։ Եվս մեկ հնարավորություն Դմիտրի Մանգա շատ լավ փոխանցում է, 2-0 պետք է դառնա հաշիվ հարված եւ շեղ է հարվածում։ Իվու Բենիկովանիսյանն է նրա այդ պայքարում, չկար կանոնների խախտում, կոբզար Կոբզար երկրորդ փորձից ինչ որ մի բան գուցե հարված երկինք է հարվածում եւ այսօրվա հանդիպմանը չի մասնակցում, վտանգավոր է Ռաչենկո, չկար ձեռքով խաղ։ Կար ձեռքով խաղ, 11 մետրանոց է նշանակում Զավեն Հովանիսյանը։ Կնապատկերը մնում է ճիշտ այստեղից մի գուցե ավելի լավ երևա, որովհետև թված որ չկար ձեռքով խաղ, եթե լինենք անկեր։ Կոբզարը նրա դեմ հարված եւ գոլ։ 1-1 է դառնում հաշիվը։ Այո, պատրաստ է արդեն փոփոխությունը, Արամ Բարեգամյանը շուտով կմոտենա 4-րդ պաշտոնյա։ Եզակի դեպքերից է որ միանում է 1-1 է հաշիվը։ Նոա Ուրարտու խաղում Մաքսիմ Մայրովիչ Սպետարո Կրնկով է թողնում գնդակը, գերազանց է Արարատ փոխանցում։ Դարփինյանը հերացնում է գնդակը, ոչ շատ հեռու Մանգա հարված։ Կեսի սկզբում այդքան բարձր չէր պրեսինգը, վտանգավոր է Արարատ փոխանցում։ Սիմոնյան փոխանցում, հարված։ Չկա ոչինչ ցույց է տալիս մրցավարը, ուշադրությամբ պետք է խաղալ հիմա, ոչ թե միգուցե ավելի դանդաղատ, ահա ոչ, չկար ընդհանրապես ձեռքով խաղ, ավելի ճիշտ հավասարեցնել, այլ իհարկե կարելի էր հաշվի մեջ առաջ անցնել։ Արարատ փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Արսեն Բեգլարյանը հանգիստ։ Եվ սա հիմա կարող է շատ ծանր արժանալ, շատ թանկ նստել, հարված, ավելի ուժեղ էր պետք Արարատը ձախից Սանա Գոմեշը։ Եվգենի Կոբզարն է գնդակով, վտանգավոր է փոխանցում։ Փոխանցում դեպի Սանա Գոմեշը, վտանգավոր Սիմոնյան Մայրովիչ հսկել Նոայի հարձակվողների շարժը, փոխանցում դեպի հեռավոր անկյունը, փոխանցում հարվածի ուժգնությունը այսօր բոլոր փոխանցումները անկյունայինից այդքան էլ հաջող չեն ստացվել։ Հիմա միգուցե դեպի Տուգանային հրապարակ եւ Բեգլարյանը շատ վստահ։ Խանցում դեպի առաջ դեպի Մայրովիչը, բայց խանցում հարված բարձր է։ Էլ սկսեց քիչ գրոհել, բայց հիմա շատ արդյունավետ է դա ստացվում։ Բոր Արարատ, Արարատ փոխանցում եւ հիմա անկյունային ամբողջ թիմով գրոհում է փոխանցում Դեդեչկո հարված։ Դեդեչկո հարված